ձևակերպում։ Մենք երեք հայտնի դարձավ, որ Նաիրի Հունանյանը դիմել է որպես վաղաժամկետ պայմանական ազատ արձակվի։ Դուք որպես պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ, հա ձեր գնահատականը ինչ եք կարծում այս սրա վերաբերյալ։ Այստեղ ոչ մի բան, պետք է հանդես գամ այն ժամանակ Վազգեն Սարգսյանի և ընկեր և վարչապետ Վազգեն Սարգսյանի խորհրդականը ազգային անվտանգության պաշտպանության հարցերով, որովհետև 27-ին խորին համոզմամբ այն հրեշավոր գործողություններ տերորիստական, որը ըստ էության Հայաստանի ամբողջ հեռանկարը կասեցրեց և կասեցումը տևեց 20 տարի։ Հոկտեմբերի 27-ով էր պայմանավորված, որ Հայաստանում տարինության պայմաններում Հայաստանի Հանրապետության ժողովրդը ունեցավ հնարավորություն ձևավորել լեգիտիմ իշխանություն հանձինս Վազգեն Սարգսյանի և Կարեն Դեմիրճյանի համատեղ քաղաքական որոշման, և ափսոսում եմ, որ այդ հնարավորությունը չտրվեց, որպեսզի այդ իշխանությունը լիարժեք ունենա հնարավորություն Հայաստանը տանի այնպիսի փոփոխությունների, որը մենք տեսնում ենք արդեն 20 տարի հետո։ 20 տարի առաջ Հայաստանի ժողովուրդը այդ որոշումը կայացրել էր, որպեսզի ինքը ձևավորի իշխանություն, և այդ ձևավորած իշխանությունը գլխատվեց Նաիրի Հունանյանի և իր խմբի կողմից, և 20 տարի հետո Նաիրի Հունանյանը հիմա ցանկություն է հայտնել, որպեսզի վաղաժամ չէ, 20 տարի հետո ինքը հնարավորություն է ստացել դիմել, որպեսզի ազատ արձակվի։ Ես ասեմ, որ Նաիրի Հունանյանը 20 տարի առաջ ուներ հնարավորություն, որպեսզի իր նկատմամբ նախաքնությունը մեղմեր, եթե ինքը նախաքնական մարմնի հետ համագործակցության արդյունքում հնարավորություն տար Հայաստանի Հանրապետությանը հասկանալու հոկտեմբերի 27-ին ինչ է տեղի ունեցել։ Ինքը և իր խմբի անդամները սկզբնական փուլում ոնց որ թե իմ տպավորությամբ, այնպես էր, որ իրենք ոնց որ թե այն ակնկալիքները, որ սպասում էին աջակցության, այդ աջակցությունը չստանալուց հետո, իրենք հոգեբանորեն պատրաստ էին համագործակցել նախաքննական մարմնի հետ, բայց ինքներդ էլ տեսակ, որ ինչպիսի խոչընդոտներ առաջացան, ինչպիսի վախեր առաջացան հնարավոր բացահայտումների առումով, և այն ժամանակ տարբեր շրջանակներ, քաղաքական և ոչ քաղաքական, իրենց վախերից ելնելով ամեն ինչ անում էին, որ լիարժեք բացահայտումը կամ տեղի չունենար, կամ տեղի ունենար իրենց ուզած ձևաչափի սահմաններում։ Եվ նկատելի էր, որ այդպիսի վախեր ուներ այն ժամանակվա իշխանությունը ներկայացնող նաև համար մեկ իշխանավորը, Ռոբերտ Քոչյանը իր թիմով, եթե հիշում եք, այդ թիմի անդամներից շատ կարևոր էր, կասկածյալներ կային, և Ալիք Հարությունյանը գտնվում էր կալանքի մեջ, և պրոցեսները քաղաքական այնպես գնացին, հենց հոկտեմբերի 27-ի բացահայտման առումով, որ ամեն ինչ արվեց Ռոբերտ Քոչյանի կողմից, որպեսզի այդ բացահայտումը տեղի չունենա, ավելին Վազգեն Սարգսյանի և Կարեն Դեմիրճյանի կողմի իշխանությունը շատ կարճ կյանք ունեցավ, որովհետև վարչապետ դարձավ Արամ Սարգսյանը, և Արամ Սարգսյանի կառավարությունը չունեցավ հնարավորություն լիարժեք հասնել գոնե հոկտեմբերի 27-ի լիարժեք բացահայտմանը այդ կար ժամանակաշրջանում։ Ինչևէ, ես ուզում եմ ասել, որ Նաիրի Հունանյանը կարող է դիմել իրավական ընթացակարգով այս խնդրի լուծմանը, բայց Նաիրի Հունանյանը 20 տարի ուշացել է, և հիմա Նաիրի Հունանյանը, եթե այդպիսի ցանկություն ունի, եթե ունի ինֆորմացիա, որը էապես հնարավորություն կտա Հայաստանի Հանրապետությանը իմանալու վերջապես հոկտեմբերի 27-ին ինչ է տեղ ունեցել, և որևէ մեկը չի հավատացել, որ դա Ուչաստկովի գործեր, և որ Քոչյանը պատահական չհնչեցրեց Ուչաստկովի մակարդակը, խոսելով այն մասին, որ դրա հետևում որևէ լուրջ ուժ թե քաղաքական, թե արտաքին քաղաքական չի կարող լինել, և ես այս հայտարարությունը հնարավորություն է, որպեսզի վերջապես 20 տարի հետո, եթե Նաիրի Հունանյանը ասելիք ունի, հանդես գա նախասելիքով։ Այսինքն պատրաստ պետք է լինի նախաքննական մարմինը, պետք է համագործակցի Նաիրի Հունանյանի հետ, եթե վերջինս նոր ասելիք։ Նաիրի Հունանյանը ընդամենը ցանկություն է հայտնել, որպեսզի 20 տարի հետո հայտնվի ազատության մեջ, բայց այսպեսի հրաշավոր հանցագործություն կատարած մարդը, որը մեր ամբողջ 20 տարի մեզ զրկել է հեռանկարից երկրի զարգացմանը, և հնարավորություն է տվել այլ ուժերի մեր երկիրը մտցնել կոռուպցիոն այնպիսի համակարգի մեջ,
որ 20 տարի հետո միայն հնարավոր եղավ դրանից ազատվելու, եւ այդ կոռուպցիոն համակարգներ, որը պահում էր իշխանությունը, այդ օլիգարխիկ կոռուպցիոն համակարգներ, որը ընտրություններից ընտրություն սպասարկում էր իշխանության վերնաշերտին, եւ այսօր նկատում ենք, որ վերնաշերտը ինչպեսի կատաղի պայքար է տանում հնարավոր բացահայտումներին խոչընդոտելու համար։ Դա լինի մարտի 1, թե ապրիլյան քննի չանձնաժողովի։ Բանկ չտեն հաշվի առնելով, որ Նայիրի Հունանյանն այսօր պահում է Երևան կենտրոն քրեակատարողական հիմնարկում, դուք անձամբ երբևէ այցելել եք նրան կամ տեղյակ եք, ինչ վիճակում է նա, որովհետև հաճախ են հնչում կարծիքներ, որ նա հոգեկան ոչ առողջ վիճակում է այլևս, խնդիր ունի, մտավոր խնդիրներ ունի, ինչ կարող է ասել։ Ես գիտեմ, որ հոգեկան պրոբլեմներ ունեցել է իր մայրը, որը մի քանի տարի առաջ մահացավ անհայտ պայմաններում, թե հայտնի չգիտեմ, բայց այդպիսի պրոբլեմներ ունեցել են։ Հոգեկան պրոբլեմների մասին խոսել են իր քերու մասին, Վրամ Գրիգորյանի, որը մեկուսանում կախվեց էլի անհայտ պայմաններում։ Հոգեկան պրոբլեմներ չէր կարող Նայիրի Հունանյան եւ իր խմբի անդամները չունենային, որտեղ հոգեկան խեղումներով մարդկանց են միշտ օգտագործում նման հանցագործությունների մղելու համար։ Ես չեմ տեսել եւ ցանկություն չունեմ տեսնել, բայց եթե Նայիրի Հունանյանը պատրաստ լինի էական մինչև հիմա հասարակությունից անհայտ ինչ-որ դրվագներ նախաքաղաքական մարմնին ներկայացնելու, այդ ժամանակ բնականաբար նախաքաղաքական մարմնի աշխատանքների ընթացքում ես իմ հնարավորության եւ բոլոր այն մարդիկ, որոնք այն ժամանակ Վազգեն Սարգսյանի եւ Կարեն Դեմիրճյանի կողմից զորած իշխանության մեջ ունեցել են դերակատարում, որոնցից մեկը նաեւ ես, նշեցինք այդ հնարավորությունը լիարժեք իրացնել, հնարավորություն տալով 27-ի լիարժեք բացահայտումը դարձնել իրականություն։ Կարծում եք դա ազդակ է այն, որ նա դիմել է վաղաժամ ազատ արձակվելու համար, որ ինքը նոր ասելիք ունի։ Ոչ, դա կարող է այլ ազդակ է լինել։ Երևի իրեն ինչ-որ մարդիկ հույս են տվել, որ դու կարող ես այդպիսի հնարավորություն ունենալ ազատության մեջ հայտնվելու, բայց դա հաստատ իշխանությունների հետ ոչ մի կապ չունեն։ Եթե ուշադիր նայեք 99 թվականի լրատվական դաշտում տիրող իրավիճակը, թե ինչպիսի խոսակցություններ էին տանում այն ժամանակ դեռ նոր ձևորած իշխանության նկատմամբ, եւ ինչպիսի մթնոլորտ էին տարբեր լրատվամիջոցներ ձևավորում նույն Վազգեն Սարգսյանի եւ Կարեն Դեմիրճյանի լեգիտիմ իշխանության բնույթի մասին, դուք կհասկանաք, որ այսօր էլ այդպիսի այսպես լրատվական ահաբեկչական այդպիսի գործողությունների ինչ որ ականատեսնենք մենք լինում այն բոլոր հնարավոր լիարժեք բացահայտումների շեմին, որին մեր հասարակությունը ոչ միայն սպասել է, այլ այսօր ունի հնարավորություն դա տեսնելու։ Խոսքս մարտի 1-ը միայն չի, նաև այսօր մշտապես 20 տարի մենք սպասել ենք 27-ի բացահայտմանը, որտեղ 27-ի տերորիստական գործողությամբ էր, որ ձևավորվեց հետագայում այն իշխանությունը, որ մեր երկիրը 20 տարի տարավ դեպի օլիգարխիկ կոռուպցիոն կառավարման համակարգ։ Բայց մենք խոսում ենք մարտի 1-ի բացահայտումից, հոկտեմբերի 27-ի մասին կարծես թե խոսակցություններ չկան գործի բացահայտմանը։ Մարտի 1-ի, եթե հիշում եք, շատերը իմ հետ շփվել եք, ես միշտ ասել եմ, 27-ը ինչ որ պայից սկսած անընդհատ հիշվում է 27-ից առաջ եւ մոռացվում է 27-ից հետո։ Բայց մեկը հասարակության մեջ այդ պահանջը մնում է եւ դա փոխանցվում է։ Ես երբ որ Միացյալ Նահանգներում էի, ինձ թվում էր այն ժամանակ բոլորին հետաքրքրում էր մարտի 1-ի բացահայտումը, որտեղ այն ժամանակ ես թարմ էր մարտի 1-ի փաստավակ խմբի զեկույցները։ Բայց երբ որ Միացյալ Նահանգներում հերոստատությամբ հարց ու պատասխանի ժամանակ հարցերի մեծ մասը 27-ի բացահայտմանն էին վերաբերում, ես հասկացում էի, որ 27-ի բացահայտման ամբողջ խորքային քաղաքական իմաստը մեր ժողովուրդը ամբողջությամբ հասկանում է, որտեղ 27-ը եթե չլիներ, մենք 20 տարի չենք սպասի 18 թվականի փոփոխություններին, եւ անթադ այդ պրոցեսները շարունակաբար գնացել են, որտեղ մեր ժողովուրդը կորցրել է հոկտեմբերի 27-ի արդյունքում իր իսկ կողմից ձևորած լեգիտիմ իշխանությունը։ Բայց 1.5 տարվա ընթացքում, պարոն Քոչյան, ինչու քայլ չի արվել հոկտեմբերի 27-ի վաղ։ Իսկով ասում եք, քայլ։ Արվել են, այո։ Եկեք խոսենք արված քայլերի կամ չարված քայլերի մասին, եկեք խոսենք այն հնարավոր ազդակների մասին, որը կստեղծի ձեր նախանշած արդեն նախաքաղաքական մարմնի համար նոր հանգամանքների, հա,
մասին, որը որ հնարավորություն կտա արդեն սկսել գործընթաց։ Այսքան կա նման։ Արդեն համանքը հոկտեմբերի 27-ի մասին արդեն 1 տարի է խոսում է Մեղրիի տարբերակի մասին, Վարշակ Հարությունյանը, Արամ Սարգսյանը։ Ընդհանրապես հոկտեմբերի 27-ը ինչի արդյունքում էր դեր ամբողջական ուսումնասիրված, որտեվ 27-ի հետ կապված հիշում եք դատավարական process-ը։ Ամեն ինչ արվեց Ռոբերտ Քոչարյանի եւ իր այն ժամանակվա իշխանությունը կրող ազնագազմի կողմից, որպեսզի դատաքննության ընթացքում հիմնական վկաները չհայտնվեն դատանի դալիճում։ Եվ պարոն դատավոր Ուզունյանը շուտ թե ուշ պետք է այդ հարցի պատասխանը տա ինչ որտեղ։ Այնուամենայնիվ իրան ով էր պարտադրում, որպեսզի ինքը որոշ նման որոշում կայացնի։ Ղարաբաղյան հարցի հետ է այսինքն կապում, քանի որ Մեղրի օրինակը բերեցիք։ Ես ասում եմ, որ հոկտեմբերի 27-ը չէր կարող Ուչաստկովիի գործներ։ Սա պատասխանը պարոն Ռոբերտ Քոչարյանին, որովհետև ինքն էլ շատ ասելիք պետք է ունենա, որովհետև 27-ի օրը իր հուշերում էլ կարծեմ ինքը նշում է, որ նախագահականում ինքը հանդիպում էր Բարսաշան ինչ-որ պաշտոնյայի հետ և այնտեղ հրավիրել էր նաև Վազգեն Սարգսյանին, որին փորձում էր համոզել, որ չարժի այսօր գնալ ազգային ժողով։ Ես դա մի քիչ այլ կոնտեքստում եմ նայում և դա նշանակում է, որ նախաքննական մարմինը նոր հանգամանքներ ի հայտ գալու պայմաններում դեռ շատ հարցերի ուսումնասիրման հնարավորություն պետք է ունենա, որից իրեն զրկել են 20 տարի առաջ։ 20 տարի առաջ Ռոբերտ Քոչարյանը պետք է ամեն ինչ աներ, որպեսզի 27-ը օր առաջ բացահայտվեր։ Հիշեք Հրանտ Մաթևոսյանի խոսքերը. 27-ը պետք է բացահայտված լիներ ամսի 28-ին, և այդ կասկածամտության բանը պետք է չհոշոտի մեր հասարակությանը։ Մինչև հիմա էլ 27-ի չբացահայտված լինելը մեր հասարակության մեջ պառակտման լուրջ հիմքեր է շարունակում թողնել։ Արտադրության նախարարությունում հանձնաժողով է ստեղծվում, որին 21-ից մինչև 18 թվականի աղմկահարույց գործերը պետք է ուսումնասիրի, 27-ը այդ շարքում պետք է լինի ես ձեզ։ Ըստ իսա։ Անցումային արտադրության։ Ըստ իսա։